Դերասանուհի Անահիտ Կիրակոսյանն օրերս կադրեր էր հարաբերակել ներկայացնելով, թե ինչպես են ամուսնու համար անակնկալ արել ուղիղ կեսգիշերին շնորհավորելով նրա ծննդյան տարեդարձը։ Նրա հարաբերակումից պարզ է դառնում, որ դերասանուհու խորտ դուստրերը հղի է։ Հիշեցնենք, որ Անահիտ Կիրակոսյանն ու ամուսինը ունեն 4 երեխա։ Դերասանուհու ամուսնու առաջին կինը մահացել է, երբ նրա երկու դուստրերը դեռ փոքր էին։ Անահիտը նրանց մեծացրել է իր հարազատ երեխաների պես։ Չնայած դրան, տարբեր ժամանակների իր հարցազրույցներում խոստովանել է, որ սկզբնական շրջանում բավականին բարդ էր իր համար, քանի որ արտակի երեխաները պետք է սովորեին իրենց խորտ մոր ներկայությանը։ Հիշեցնենք, որ Անահիտ Կիրակոսյանի խորտ դուստրը Լաուրան ամուսնացել էր նախորդ տարի։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։